il mu nadíráš, co máš, že asi mi dá se tam projít se stále, nebo pak jas mi nadíráš na zlu. Tápeš a vodžeš, bovan te trajím masneš, vaj zámení, že dávíme ajov. Inče žádnou mi já. Բոլորը այն կոմունիկացիոն լեզուներն են, որ ֆորմատիկ օգտագործում են կոմունիկացիայի համար, այս ուղղությամբ սկսում ենք ա հնչյունով, ինչ որ ամենաբնականն է։ Դաս ա, ամիկում ա, որը որ սկիզբն է ձեր ծանոթության երեսյան հետ։ Կարմեն օգարան, որը որ վստայ, որը շատ լավ գիտեք, եթե լսեք ինչ-որ հատվածներ վստայ, որ լավ գիտեք, բայց եկեք չեք ասում, դա Կարմեն օգարան, մարդիկ կան չեն իմանում։ Նույնիսկ ապացուցված է, որ երբ որ մարդ այն պրոցեսի մեջ ընկնում, երբ որ կարդում է, ուզում եք հասկանալ, ստեղծագործում եք նաև։ Ստեղծագործել դա դիտի թե դիտիշ դիերթական պրոցեսը, որը որ ուզում ավել հեստակ կորինակները, դու կարդում եք ունիկան գիշեք, դասական երեսան ներքո ու ուտել աշխատում եք 7-ից 8 անգամ ավելի արագ։ Օրինակ, պատկերացրեք, որ դասական երեսան համիկի գնալը, այս արվեստին է չպերը ձերեմը կարգտանը կերպ։ Սարեկան երկու անգան այցելեք համերին։ Մեծ ամասություն տեղյակ չեն ու տեղյակ չինները բերում աննրան, որ չէ հետաքրքրվեն ինչ սիրեն, այսքն բոլորը սենց հստակ ասում են ես չեմ սիրում դասական երաժշտություն ու ասում, բայց թեթև ծանոթանալը սկզբից մի քիչ բերում աննրան, որ դառնում ես արդեն սենց կոնկրետ երկրպագու մոլի ու արդեն առանց դրա չես պատկերացնում կյանքդ էլի, մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, հետո համերգներ եւ այլն ու արդեն մտնում ես այդ դաշտին։ Սերգեյ Սիմբեցյանին ծանոթ էի շատ վաղոց որպես դիրիժոր, ասենց ասած ոչ ուղղակի, բայց անձնական շփումը շատ հետաքրքիր էր լսել իր կարծիքը, նաև իր պատկերացում մոտեցումները, որտեղ դիրիժորական մոտեցումը շատ հետաքրքիր է, ինձ շատ է դուր գալիս յուրաքանչյուր դեպքում, բայց այս անձնական ու ինչ-որ կարծիքային մոտեցումներ էր հետաքրքիր լսել։ Երբ որ լսում ես մարդու մոտեցումը երաժշտությանը, սկսում ես ակնկալել, թե ինչպեսին կնի է մոտեցումը ինչ-որ կարծիքային ոլորտում արդեն։ Ընդհանրապես կազմակերպված միջոցառումը հետաքրքիր էր նրանով, որ դերահասների մեջ արտնացում էր դասական երաժշտության հանդեպ սերը, քանի որ ոչ բոլոր դերահասներն են ծանոթ դասական երաժշտությանը, և այս կապի միջոցով շատերը ծանոթացան և տեղեկություն ստացան դասական երաժշտության մասին։ Նախագիծը շատ թույն նախագիծ է ու ինքը մեծ սերմանում աշակերտների մեջ դեպի դասական արվեստ։ Ինձ թվում է, եթե նման համերգները դառնան պարբերաբար, միգուցե եւ հասնեն իրենց նպատակին։